ճանաչում ստանան աշխարհում, այս նպատակով հենց կազմակերպել ենք այս ընտրանի կոչվող աճուրդը, որովհետև այստեղ կտեսնենք 19-րդ դարից սկսած մինչև ամենաժամանակակից արվեստագետների գլուխգործոցները, և կարծում եմ, որ պիտի որ տպավորիչ լինի, չէ՞ որ գիտեք, մի քանի օր առաջ Քրիստիսում մոտ 500 միլիոն դոլարով վաճառվեց Լեոնարդո դա Վինչիի նկարը, մենք էլ լսել ունենք, որ գոնե մեր հայ արվեստներ հասնի ինչ-որ բարձրությունների, օրերը կան, որ երազանքները կատարվեն մեր արվեստագետների գործերներ միլիոնավոր դոլարներով կամ ֆունտ ստերլինգներով վաճառվեն։ Այսինքն այս հաջորդի առաջին նպատակը հենց մեր արվեստի շուկայական գինը արժեքավորելը, որովհետև մեր կերպ արվեստը գիտենք բոլորս էլ, դա գաղտնիք չի, որ շատ բարձր մակարդակի է և պիտի գնահատվի ըստ իր որակի և մակարդակի։ Դեկտեմբերի 2-ին Շեդևր կերպ արվեստի սրահում ժամը 19:00-ին սկիզբն է օնլայն, և եթե ունենանք նաև կենդանի ձգտողներ, որոնք կան և կենդանի մասնակցի, նույնպես կենդանի։ Գորկի Ազովսկի, Սարա, ինչպես են հավաքվել այս աշխատանքները, մի փոքր ներկայացրեք ինչպես Աննան նշեց, հաջորդի հիմնական նպատակը մեր արվեստը արժևորելն է, ցավոք սրտի մինչ այժմ դեռ նման փորձեր չի արվել, և տարբերություն կասենք թեկուզներ հարևան վրացիների, որոնք արդեն Վուդի Աշվիլին գիտեք ինչ ֆիզիկների հասել, ցավոք սրտի մեզ նրա պակասը կա, և սա առաջի փորձն է իրոք ներկայացնել մեր արվեստի գլուխգործոցները այս դաշնակցությունը։ Դրա համար ընտրված են հատուկ այնպիսի հեղինակներ, և ցանկություն ունեցողները շատ էին, բայց մենք իրոք ընտրանի արվեստով ներկայացել, և անունները արդեն իսկ խոսում են Սուրենյան, Սարգսյան, Սարյան, Հայատովսկի, մինչև մեր ժամանակակից արվեստի դարակում ներկայացուցիչներ։ Եվ ուզենայի օրինակ շեշտել, որ Սուրենյանցի նման ընտանիշը ցավոք սրտի մինչև այժմ այդպես արժեքավորված չի, պատկերացեք, եթե նա լիներ ասենք, նու ֆրանսացի կամ ռուսերի նա ինչպիսի անուն կլիներ, դարձնեց արվեստագետ Նույնը Թուրտուրջյանը, որը իրոք Թուրտուրջյանը արժեքավորվել է, բայց ասեմ նաև, որ հրեաները շուտով ստեղծել են Թուրտուրջյանի ֆոնդ, Պարիզում, և նա էլ ավելի արժեքավորվի, և իրոք մեծ գումարվել արժեքավորվի նրա աշխատանքները։ Ու մոտավորապես ես քնի է, դե հարցեր կապում։ Ինչ փոքր ինչ կրկնեմ հարգարժան մեր մասնագետների, որ երբ որ ասում են արվեստը չպետի արժևորել գումարով, դա այսօր դա շատ սխալ է, որտեղ մենք բոլորս պետք հասկանանք, որ երբ որ արվեստը, արվեստի կոթողը որոշակի կին համաշխարհային շուկայում ունենում է, բարձրանում և իջնում է, այդտեղ և առաջ է գալիս նրա իրական կերպարվեստի և տվյալ նկարիչի արժեքը։ Իսկապես այս արդյունում ընտրված են եզակի նկարիչներ, համաշխարհային դեմքեր, փյուրքահայ նկարիչներ 19-րդ դարից մինչև 20-րդ դարից մինչև մեր ժամանակների նկարչությունը, և ընտրված են լավագույն գործեր։ Տարօրինակաբար մենք սովորաբար մտածում ենք, որ նկարիչների լավագույն գործերը պետք է լինեն թանգարաններում, բայց բարեբախտաբար արյունի պես մասնավոր հավաքածուներում լինում են նաև հանճարեղ ստեղծագործություններ, և ի պատիվ մասնավոր հավաքածուների և մեզ և տնօրենի համաձայնվել են ցուցադրել և թույլ տալ մասնակցելու ակցիաներին, որովհետև իրապես այստեղ միայն գումարային շահույթը չէ, այստեղ նաև կրկնում եմ, որ արժեքավորել մեր հայ արվեստը, ասելով Հայաստանը և հայ ժողովուրդը մեծ արվեստ և մշակույթ ունի, բայց արդեն դեպս մենք որոշ տեղերում մենք կարողում ենք և նպատակին շատ արագ չենք ծնում։ Եվ որպես այսպես նեղ մասնագետ, փորձագետ, համագործակցելով պարոն Վարդանյանի և ինձ հետ, բոլոր նկարները ինքնությունը պարզված է և հաստատված է, որը շատ կարևոր է ցանկացած արդյունքի համար,
նրանց տեխնիկական վիճակները շատ բավարար են եւ ելի կրկնում եմ լավագույն աշխատանքներ։ Շնորհակալություն։ Երբ այս միտքը առաջացավ հենց այս աճուտը կազմակերպելու, առաջացավ դա մի ուրիշ միտք։ Միասին ուրեմն այդ միտքներ եկավ, որ ստեղծել կոլեկցիոներների ակումբ։ Եվ սկսվեց այդ ընթացքը, այսինքն սկսեցի ծանոթանալ այդ կոլեկցիոներների հետ, շփվել, եւ պարզվեց ինձ ինչ պարզվեց, պարզեցի իմ համար, որ այս ակումբի ստեղծումն էլ է կարևոր շատ Հայաստանում, որովհետեւ մենք հնարավորություն ունենանք ինչ-որ մի ձև ինչ-որ ամփոփել, հավաքել այդ արվեստասերներին միասին, որպեսզի ինչ-որ պրոյեկտներ, նոր նախագծեր ստեղծվեն եւ առաջանան։ Եվ պարզվեց, որ շատ մեծ արվեստասերներ ունենք։ Իհարկե դիտեք, ընդհանրապես կոլեկցիոները որպես անձ միշտ դեպքում թաքնված է շողքում, է չի սիրում իրեն ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, չի սիրում, այսինքն ինչ որ հրապարակել, որ ինքը հավաքածու ունի եւ այլն եւ այլն։ Սակայն պարզվեց, որ շատ բարձրաճաշակ անձիկ կան եւ շատ հիասքանչ իրոք հավաքածուներ ունեն, որոնք ինչ էլ հեշտ համոզել, որ որպես կոլեկցիոներ մի անձա, որը միշտ ուզում ասեփական ունենա եւ չվաճառի այդ նկարը կամ գործը ուրիշ տեսակացնի, բայց այստեղ քանի որ նպատակ ունենք հենց որ մասնավոր հավաքածուներից ունենք շատ բարձր կլասի գործեր լինեն, դրա համար ստիպած համոզվել ենք, որ դառնեք ամենադժվարը համոզել։ Երվանդ Քոչարը, Երվանդ Քոչարը, հետո Մինասի մի անկրկների գործ կա, որը հենց այս գլխավոր դիգայը Խաչից Հիսուսի համերը, շատ մեծ աշխատանք է, հիսա ես ձեզ կբացեմ, իհարկե ինքը պիտի իրեն կենթանի տեսնես իր իրական չափսի մեջ, շատ հազվագյուտին ասա, սա ընտանիքն է դրամադրել, թեմաներ է հազվագյուտ շատ Մինասի համար, եւ այսպիսի կլասիկ գործերը իրոք պատկերասրահում են միայն ներկայացված, ընտանիքը դրամադրել է աճուրդի, եւ այդ իսկ պատճառով շատ բարձր էստիմեյթ ենք դրել 200 000-ից մինչեւ 220 000 դոլար, դրանով չասեմ, այլ ասեմ միլիոններ են դժվար հատուկ ենք այդպես դրել, որովհետեւ մենք համարում ենք այս մակարդակի արվեստի գործը պիտի բարձր գնահատվի, թեմակը վաճառի թե չէ, չգիտենք, բայց կարծում ենք, որ իր արժեքը համապատասխան է իր տաղանդի վաճառին, 200-ից 220 000 դոլար։ Ամենաթանկ լոտերից է։ Ամենաթանկ գործընկերներն են։ Իր աշխատանքը ոչ է, մենք ֆրանկություն ունենք։ Հիմա մեր հայկական համայնքը շատ մեծ է, եւ մեր մեծ ավանդույթների քանակը Հայաստանից դուրս, ինչ ասեմ, երևի ուրիշ տենց ազգ չկա, նույնքան մեծ քանակի մեծահարուստ դրսում, եւ ես իմ հույսը ճիշտ ասած մեր համայնքի վրա է, որ մեր համայնքի հայերը արվեստասերները պիտի, իմ կարծիքով ընդհանրապես դա ամեն հայ պարտք է, եթե ինքը այդ հնարավորությունը ունի, այդ ես իմ անձնական կարծիքն եմ հայտնում, ոչ թե որպես աճուրդի կազմակերպիչ իրավունքություն եմ տես բան ասել, բայց իմ կարծիքով, եթե մարդ ունի այդ հնարավորությունը, պիտի աճուրդից օֆիցիալ հենց թանկ բարձր գնով գնի այդ հայ նկարչի արվեստի գործը, որպեսզի օգնի իր երկրում, որ ամբողջ աշխարհով այդ ինֆորմացիան տարածվի, որ այսինչ գնով, այսինչ հայ նկարիչը վաճառվեց եւ արժեքավորի բարձրացնի։ Ես ոչ կուզեի անել, եթե հիմա մեզ դիտում են կամ հետո դուք ցուցադրեք բոլոր հայ մեծահարուստներին, որոնք դրսում են, ներսում են, գնեք այս գործերը հենց աճուրդից, որովհետեւ շատերն են գնում, բայց ոչ աճուրդից, չէ գալերիաներից, մասնավոր եւ այլն, իսկ եթե գնեն հենց աճուրդից, արդեն օֆիցիալացնեն, արդեն ստատուսը կփոխվի, եւ դա շատ կարեւոր է իմ կարծիքով։ Քրմեջբերում անեմ, շատ ճիշտ հարց տվեց, բայց ես կարծում եմ, որ պիտի ընդհանրապես բոլոր ժամանակներում տնտեսություն եւ արվեստ մշակույթը պիտի միշտ տարանջատված լինի, հասկանում եք, որտեղ երկրներ կործանված տնտեսություններ զարգանում են, իջնում են, բայց նրանց արվեստները մինչև հիմա մնում են եւ մնալու են։ Դրա համար, այսպես ասենք, մեր նպատակը էլի ասում են շահույթը չէ, բայց եթե մենք ասում ենք, որ 500 միլիոն Լեոնարդո դա Վինչի, մենք չենք մտնում մատանու եւ մատանու արանք այդ մարդուն հետ կապող, նա արժեքավորում է, մեր նպատակը արժեքավորելն է։
Եվ հետո պիտի հասկանանք, որ ինչու չէ, արվեստը եւ մշակույթը բոլորի սովորական մարդկանց համար չէ նախատեսված, չէ ունենալու համար։ Եսակի մարդիկ են, այդ եսակի մարդիկ փառք աստծո երևի կան այստեղ եւ սկզբում, բարի լինեն, երևի գնեն, դրանով իսկ նրանք հոգեպես կզարգանան եւ ինչու չէ նաեւ Հայաստանի իրավիճակից ելնելով նրա ոնց ասեմ պատիվը կբարձրանա, արվեստը կբարձրանա։ Էս է անոր չարցը։ Երեք ոտե, ինչն է կարևոր, սկսած 19-րդ դարի վերջի, մինչև մեր ժամանակը, Վարդան Մախոխյանով և Շեթ Հարտերոսյանով և հայ այլ դասական ուղղության ներկայացուցիչներով, հետո շարունակելով արդեն մոդեռնիզմով, նոնկոնֆորմիզմով, աբստրակցիոնիզմով, էքսպրեսիոնիզմով եւ այլն ամբողջ շարքը ներկայացված է այս հավաքածուի մեջ բոլոր ուղղությունները։ Այն երբ ներկայացված են ոչ միայն Հայաստանի հայ նկարիչները, այլ ընդհանրապես հայ ցակում ունեցող նկարիչները շատ կարևոր է, որ ունեն բարձր ոճի, ես թեպուս փոքրիկ գրաֆիկայա ինչ կապ ունի արշիվ գործի հետ, համաշխարհային ճանաչում ունեցող, պիտի հպարտանանք հայ ցակում ունեցող արվեստագետը, գործ ու գործի էստիմեյթը, ասեմ, ես էս ասեմ, 50-ից 55,000 դոլար, ուրեմն ունենք ներկայացած Լեոն Թութունջյան, սյուրեալիզմի հիմնադիրներից Դալի, Միրոյի միասին Փարիզում հիմնադրել է սյուրեալիզմը որպես ուղղություն, որը ցավոք սրտի շատ քիչ է ճանաչված Հայաստանում, բայց շատ հարգված նկարիչ է Եվրոպայում, այո, ես հեսա ցույց կտամ ձեզ նկարը, մի բարի, Բերլին դիմակը, այլև մեզ կտավ, սա անգտունենի գործ է, որտեղ ջարդից փախնելուց Թութունջյանը փոքր երեխալինելով բախվել է Ֆրանսիա, և սյուրեալիզմի ոճի մեջ իր կտավներում նկարագրել է հայկական գենոցիդը, և սա կոչվում է մարդեգոքին, որը տեսել է ֆոտոյով, այս նկարը, այսինքն սյուրեալիստական ոճով է այս ամեն ինչը։ Սա անկրկնելի բաներ են, շեդևրներ են, որոնք երևի թե, չգիտեմ, ամեն անգամ չի, որ Հայաստանում հնարավորություն ունենանք, Ժան Ժանսեն, Գարզու, սրանք ֆրանսիացի ճանաչված նկարիչներ են, որոնք հայ ցակում ունեն և պիտի անպայման նշվեն իմ կարծիքով։ Դե չեմ խոսում էլ Սուրենյան, Դմիտրին Ալբանդյան, Վահրամ Գայթեջան, Երվան Երվան Քոչար, ինչ եմ ուզում ասեմ, երկու նկար ունեք կենդանի ձեր առջև, սա Եղիշե Թադևոսյանի 1907 թվականի Վենեցիայի կոչվում այս նկարը կտավն է, հազվագյուտելի երևույթը, ուղղակի կարող եք հաճույք վայելեք նայեք, սա է Մարտիրոս Սարյանի մի փոքր պեյզաժը, դե գիտեք Սարյանն էր մեր հպարտությունը, երկար ժամանակ աշխատել եմ մշակույթի նախարարությունում, լավ գիտեմ էլ այդ հարցերը, ցավոք սրտի պետությունը այդպիսի գումարներ չի հատկացնում, որպեսզի կարողանան թանգարանները իհարկե սիրով ուզենային ձեռք բերել, ոչ միայն սրանք, այլ շատ շատ գործեր, փառք աստծո այս վերջի շրջանում մի փոքր գումար հատկացվում է, բայց այնքան շատ չի, որ աուտոմատ կարողանան աշխատել կա։ Այո, ցավոք սրտի հնարավորություն ունեմ։ Երբ կուզենա, բոլոր թանգարանները նման միտում ունեն ոչ միայն հնարավորությունը, այլ առհասարակ շատ արդյունք չէ, որ մարդիկ Պարակերասրահի և Սարյան և մյուս թանգարանների, բայց ցավոք սրտի շատ քիչ գումար հատկացում, գիտեք, վիճակը այդպես է։ Ինչպես կյանքի պրակտիկան ցույց է տալիս, շատ շատ թանգարաններում մեցենատներն են գնում այդ գործերը, էլի մասնավոր կոլեկցիոներները, եւ հետո նվիրում թանգարանի, որ տեսնենք Տրիտիկովսկի գալերեան, թե որը նշենք, հարյուրավոր, ինչի՞ Միհայլ Վազովսկին ամբողջությամբ նվիրած, այո, հարյուրավոր մեծ թանգարաններ, ամենալավ կոլեկցիաները հենց մասնավոր հավաքածուների հետո գործերի դատպել են, դրա համար են տեսակիտից մեցենատի դերը շատ կարևոր արվում արվեստի մեջ։